պատճառ-հետևանքային կապերին անդրադառնանք։ Դե եթե կան այսքան հանճարեղ իմաստուններ, ահավասիկ վառ ներկայացուցիչ, հենա ինչի եք էս մարմինը պահում։ Փող եք ծախսում, մարդիկ գաղտնա լսում են, բյուջե, հենա նստեք իմաստուններով, վերլուծություն արեք էլի, պրծեք։ Ինչ ինֆորմացիա, ինչ ծառայություն, իմաստուններով նստեք, որոշեք։ Այս մարդուն էլ ուղարկեք, մարդու իրավունքները կպաշտպանի, մինչև այդ մարդու իրավունքներով եք զբաղվում, ողբալի իրավիճակ է։ Պարոն Ալեքսանյան, ձեր հարցին ի պատասխան ասեմ, այ եթե ձեր հանձնաժողովը 3 տարի ճգնելուց հետո երկներ եւ զեկույց ունենար, զեկույց չունի, որովհետեւ այդ թղթի տակ ընդամենը 4 հոգի ա ստորագրած, 11 հոգու։ Հարգելի գործընկերներ, Ուրեմն ասեք, թող չընդհատի։ Դուք ձախողել եք, 4 հոգի ստորագրություն կա դրա տակ։ Իջեցրեք։ Լռություն, պարոն Ալեքսանյան։ Կա դրա տակ ընդամենը։ Պարոն Ալեքսանյան, լռեք մի հատ։ 4 հոգի, 4 հոգով ձախողել է։ Ես ընդհատեմ։ Պարոն Խաչատրյան, այս ամեն ինչը սկսեց նրանից հետո, երբ որ դուք բարձր տոնի մեջ սկսեցիք բղավել։ Մի բղավեք, հանգիստ տոնով ելույթ ունեցեք։ Որովհետև ձախողված է այդ Լռեք։ փաստաթուղթը։ Հիմա մյուս խնդիրը սահմանազատման հետ կապված, պարոն Ռուբինյան, այդ սարեր ձորերը որ ասում են, մի խելոք մարդ ա ասել արտասահմանում։ ԵԱՀԿ-ն էլ դա արձանագրել է ԵԱՀԿ նախագահության կողմից ուղեցույցում, թե ինչպես պետք է իրականացնել սահմանազատումը, որ եթե կան սարեր եւ ձորեր, այդ սարեր եւ ձորերի շրջանցելու խնդիր կա։ Բայց այդտեղ հարցս լրիվ ուրիշ է, սահմանազատման հետ կապված։ Ասում էին, պետք է լինի 75 թվի գենշտաբի քարտեզը։ Բա այդ ինչ եք փոխարինել իրա, փոխանակել իրար հետ։ Մյուսը, սիրելի հայրենակիցներ, ձեզ Նիկոլ Փաշինյանը ուղղակի շանտաժի է ենթարկում։ Ասում է, ես չլինեմ, կլինի պատերազմ։ Այսինքն ինքը ներսում չունենալով լեգիտիմություն, հասկանալով իրա գավիժող հեղինակության եւ աջակցության մակարդակը, ասում է, ես չլինեմ, կլինի պատերազմ։ Այսինքն Ալիևը նստած է, ասում է, ինչ ուզում անի, եթե հանկարծ փորձեք, իմ են եղբոր ու հետ միասին մրցանակ ենք ստացել, իրան եթե չընտրեք, ես կռիվ կբերեմ։ Սիրելի հայրենակիցներ, ձեզ խաբում են, ձեզ խաբում են։ Կայուն, արժանապատիվ խաղաղության համար Նիկոլ Փաշինյանը պետք է գնա տուն։